Aragan Mahal. Ayda sticam do brasa al marmarelie. Harse vecha sase, vecha ke. Açok bada arduşat bası. Şavaş bunu kırat, anes veren bunu. Yedim sabrı sana ni vera, yev vera. Ուշտացամ յակի անկտուտերեն աբադի այդ դրանքը։ Շաբաշ կունտնած հանեց վերարգուն, եր դրծավ նստարանի վրա և 5 միտոր դոլար ժանքեց։ Աննպատակի հողջումն է, բայց հոգեք անպացրացնով։ Սսայեք, նպատակս չէ յակի լավ պիճակին է չտտվով ընդանիքի մը զավակնյան։ Ժուլիա։ Իրավ շատ կեշկասության մեջ։ Ժուլիա։ Այո դիմ։ Ինձին այատ։ Կելուխը բեր։ Հետ ընդ խոսատատեր սկուզեք աչկերը դես։ Այդին, բրզիները վրազեն է տասեր ինչպես կնտանան։ Շատ այդին բրզիները դինք։ Կերուխը վեր։ Պատան են։ Է, ինչ ուչ կեր։ Իստվա պանությունը։ Գենտապե որ ծապանության տասերնան լավ կնտանան։ Այդին։